Ամեն անգամ, երբ մենք խոսում ենք Սյունիքի մասին, Սյունիքում տեղի ունեցողի մասին, մենք մեր մտապատկերում առաջին բանը, որ գալիս է, դա անվտանգությունն է։ Սյունիքի, Հայաստանի, հայության եւ իհարկե մենք հիմա փոփոխություններ ենք քննարկում, որոնք առնչվում են տարիների վեր Սյունիքը թալանածներին, մեր ընդերքը Սյունիքի թալանածներին, հարստահարածներին, մեր ժողովուրդը գեղեցկացներին, բայց կարծում եմ, որ այն ինչ տեղի է ունենում Սյունիքում, տեղի ունեցողի բուն նպատակը ամեն գնով թույլ չտալն է, որ Հայաստանը ոտքի կանգնի, թույլ չտալն է, որպեսի հանդարտ միջավայրում ի վերջո հասկանանք տեղի ունեցողի արտաքին դերակատարների մասնակցությունը այդ տեղի ունեցող իրադարձություններին, որպեսի վիճակի լինենք մատնացույց անել Հայաստանի իրական թշնամիներին եւ բարեկամներին, որտեւ Սյունիքը նաեւ ի ցույց է դնում, թե ովքեր են Հայաստանի իրական բարեկամներն ու թշնամիները։ Օրերս Ռուսաստանի նախագահը հայտարարեց, որ բոլոր նրանք, ովքեր Ռուսաստանի հիմնարար շահերի դեմ որևէ սադրանք կանեն, կոշտ պատասխանի կարժանանան։ Ես ուզում եմ հարցնել, արդյոք այն ինչ տեղի ունեցավ Արցախի հետ, այն ինչ տեղի ունեցավ Հայաստանի հետ, այն ինչ տեղի ունեցավ հայ ժողովրդի հետ, մեր ռազմավարական գործընկեր Ռուսաստանի հիմնարար շահերի հետ որևէ աղերսում էր։ Ես կարծում եմ, որ տեղի ունեցածը այո, շոշափում էր Ռուսաստանի հիմնարար շահերը, ուղղակի Ռուսաստանն ի վիճակի չեղավ, նրա պոտենցիալը, ռազմաքաղաքական պոտենցիալը բավարար չեղավ, որպեսզի արժանիորեն Ռուսաստանը կարողանա պատասխանել Թուրքիայի ոտնձգություններին, Թուրքիայի նպատակներին։ Ավելին, Ռուսաստանում ըստ էության միլիարդների հետևից գնացած եւ միլիարդներ հետապնդող շահեր, հետապնդող իշխանավորները շատ ավելի նախընտրում են, որպեսզի իրենք ընկերություն անեն Էրդողանի եւ Ալիևի հետ, քան իրապես պաշտպանեն Ռուսաստանի հիմնարար շահերը։ Եվ այս իրավիճակում մեզ համար իսկապես հարց է ծագում, թե մենք ինչպես պետք է պաշտպանենք մեր անվտանգությունը, Սյունիքը, որի վերաբերյալ այսօր ունենք այսպիսի կարևոր նախաձեռնություն։ Մեր անվտանգության իրական երաշխավոր բանակի մասին եմ ուզում քննարկել, այստեղ, որի արդիականացումը վերջին օրերին մեր մի քանի պաշտոնյաներ արդեն հայտարարել են, որ հանձնել են Ռուսաստանին։ Սա, գիտեք ինչ է, ռուսական արտադրության կալոշ։ Հիմա այս կալոշը կուզեք արդիականացրեք, կուզեք բարեփոխեք, ինքը մնալու է բարեփոխված կալոշ, կամ արդիականացված կալոշ, կամ IT կալոշ, նանո կալոշ, կալոշ։ Ես շատ կուզեի, որպեսզի այս որոշումը կայացնելուց առաջ, իհարկե, ես առաջնային մանդատը կարծում եմ մեր զինված ուժերի արդիականացման պիտի հանձնվի Ռուսաստանին։ Բայց թույլ տվեք, վերջին օրերի զարգացումները նաև Հայոց ցեղասպանության ճանաչման իրողությունը հաշվի առնելով, թույլ տվեք, որպեսի Հայաստանը մանևրելու այլ ուղություններով նայելու հնարավորություն ստանա։ Մի խեղտեք Հայաստանի վաղվա օրը, վաղվա շանսը եւ մեր զինված ուժերին իսկապես արդիականանալու նորանոր հնարավորություններ ընձեռեք։ Սա, ասում եմ, նաև Հայաստանի զինված ուժերի կողմից արդեն այն հայտարարության կապակցությամբ, որ արդեն արվել է Defender Europe 21 այդ զորավարժություններին, Հայաստանը ըստ էության հրաժարվել է մասնակցել հենց այդ համատեքստում, դա եւս անթույլատրելի համարելով, շնորհակալություն։ Ավարտվեց մտքերի փոխանակությունը, եզրափակիչ ելույթներ, պարոն Գևորքյան, ավելացնելու բան չունեք, պարոն Գաբրելյան, դուք եւս հարցերի
քննարկումներն ավարտվեցին, հարգելի գործընկերներ, այժմ պետք է քվեարկենք քննարկված նախագծերը։ Վարման կարգի վերաբերյալ Ռուբեն Ռուբինյան։ Համիզյան, ես ձեզ մի հարց ունեմ, իրականում արդեն երկար ժամանակ է մեր երկու ընդդիմադիր խմբակցությունները, խմբակցությունների ներկայացուցիչները չեն գալիս ԱԺ խորհրդի նիստերին, իսկ լիագումար նիստերին լավագույն դեպքում առավոտյան գալիս գրանցվում են, այսինքն ներկայ են ստանում, որպեսզի աշխատավարձ ստանան և գնում են։ Կարծես թե քաղաքական բոյկոտի մասին հայտարարություն չեն արել և նաև դրամբանական չեր լինի, որովհետև ինչպես ասացի գալիս գրանցվում գնում են։ Կուզեի իմանալ, որևէ տեղեկություն ունեք, թե ի վերջո ուր է կորում մեր ընդդիմությունը պարբերաբար։ Ոչ։ Քվեարկության են տրվում ազգային ժողովի պատգամավոր Վահագն Հովակիմյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում փոփոխություններ և լրացումներ կատարելու մասին և գից ներկայացված օրենքների նախագծերի փաթեթը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 77 դեմ 0 0 0 0 որոշումն ընդունվել է։ Քվեարկության է տրվում ազգային ժողովի պատգամավորներ Սիսակ Գաբրելյանի, Ալեն Սիմոնյանի, Բաբկեն Թունյանի և Կարեն Համբարձումյանի կողմից ներկայացված Հայաստանի Հանրապետության հարկային օրենսգրքում փոփոխություն կատարելու մասին օրենքի նախագիծը երկրորդ ընթերցմամբ և ամբողջությամբ ընդունելու մասին հարցը։ Քվեարկություն։ Կողմ 77 դեմ 0 0 0 0 որոշումն ընդունվել է։ Հարգելի գործընկերներ, օրակարգը սպառված է։ Շնորհակալ եմ։ Խոսքի սկզբում ապրիլի 21 նշեցի պետական եկամուտների կոմիտեի նախագահի տեղակալ, ապրիլի 15-ին է այցելել և այստեղ մի ներփություն կա, ասում են հայ-իրանական հարաբերություններ, ես ուզում եմ տեղեկացնել, որ երկու գերատեսչություններ այս պահին ակտիվ զբաղվում են Իրանի իսլամական հանրապետության հետ, փոխադարձ գուցե միջ պետական համաձայնագրի շրջանակում, ընդհանրապես այս ճանապարհային հարկի կամ դրույքաչափի կամ ընդհանրապես վերացման մասով, այսինքն այստեղ էլ դժգոհություններ չեն լինի, այս պահի դրությամբ մենք իրենցից են գանձում ճանապարհային հարկ, իրենք մեզնից են գանձում։ Շատ կարճ պարզապես անդրադառնամ, որևէ մեկը ես չտեսա, որ այստեղ բաժանեց, բացի ձեզանից, Տիկին Գրիգորյան, այդ որ ասում եք 3 տարի սև ու սպիտակի բաժանեցինք, մի հատ ձեր կենսագրությունը նայեք 2020 թվականին որտեղ եք աշխատել, էլի այդ ժամանակ չէին բաժանում, թե որ շրջակա միջավայրի նախարարությունում պարգևավճարները ստանում էիք ու լուրջ աշխատում էիք, այդ ժամանակ սև սպիտակի բաժանում չկար։ Հեղել եք ես թմում, դե ձեր կենսագրականում ա գրած, որ 2020 թվականին աշխատել եք, եթե ստում եմ, փոխեք ձեր կայքում։ Այս մասով, և հա, ձեր հարցազրույցները վերջին, ախր ով ա բաժանում։ Դուք ձեր հարցազրույցներում ասում եք մեր սյունեցիները, մեր արժանապատիվ սյունեցիները, որևէ մեկը չի բաժանում։ Եվ մեկ ասում եք, ի սկզբանե գնահատական մի տվեք և մի անգամից ասում եք, դուք խախտել եք, համ դիմել եք Էթիկայի հանձնաժողով, համ ի սկզբանե ասում եք, դուք խախտել եք սահմանադրության այսինչ կետը։ Հասկանում եք, ինչ անշանում, պատգամուն ասում սահմանադրություն է խախտել։ Շնորհակալություն։